Ես Լիանան եմ, 14 տարեկան, սովորում եմ 9-րդ դասարանում։ Ապրում եմ մայրիկիս և քույրիկիս հետ մեր փոքրիկ տանը։ Հայրիկս մահացել է 10 տարի առաջ, իսկ մայրիկս աշխատում է փրկարար ծառայությունում որպես ադմինիստրատոր։ Ես Երևանում եմ։ Իմ երազանքը դառնալ ատամնաբույժ, հայրս էլ էր ատամնաբույժ։ Դպրոցում իմ սիրած առարկան ֆիզիկան է, բայց մենք չենք հասկանում ֆիզիկայի դասերը ավելի լավ, քանի որ դպրոցը համալրված չէր ֆիզիկայի սարքավորումներով և չենք կատարում փորձեր։ World Vision-ը օգնեց մեզ համալրել ֆիզիկայի կաբինետը սարքավորումներով, և հիմա բոլոր երեխաները ավելի մեծ հնարավորություն ստացան հասկանալ ֆիզիկայի դասերը ավելի լավ։ Նախքան World Vision-ը մենք չունեինք բակ, խաղադաշտ, որտեղ կարող էինք ընկերուհիներով զբոսնել, իսկ World Vision-ը մեզ օգնեց ստեղծելով խաղադաշտ, իսկ համայնքի երեխաները նկարազարդեցին այստեղի պատերը։ Ես պատանի փրկարար ակումբի անդամ եմ, ակումբը ստեղծել է World Vision-ի կողմից։ Եթե չունեք երեխա, չի կարթում, չի ընդրում, չի ջարդում։ Այստեղ մենք սովորում ենք առաջին բուժօգնության հմտությունները, գիտենք ինչպես վարվել արտակարգ իրավիճակների ժամանակ, ինչպես պաշտպանվել շահագործումից և բռնությունից։ Ես շատ եմ ուզում կիսվել իմ նոր գիտելիքներով, իմ հասակակիցների հետ, հատկապես այն երեխաների հետ, ովքեր ինձ տարիքով փոքր են, և ուզում եմ կիսվել իմ գիտելիքներով ծնողներիս հետ, որպեսզի նրանք իմանան ինչպես վարվել երեխաների հետ։ Իսկապես շատ շնորհակալ եմ իմ հովանավորից, որ նա մեզ տվեց հնարավորություն օգտվելու այս ամենից։ Ես ցանկանում եմ ավելի մոտիկից շփվել իմ հովանավորի հետ և պատմել իրեն իմ պատմությունը։ Եթե մի լավ ներառում ունենա